Kașă întunvațe. Պատրաստում է Աբրահամյան Անդրանիկը. Ծանրաձողին է մոտենում Աբրահամյան Անդրանիկը, ծանրաձողի քաշը 65 կիլոգրամ, պատրաստում է Ալբարյան Մինասը։ Քաշը ընդունված է, պատրաստում է Ալբարյան Մինասը։ Ծանրաձողին է մոտենում Ալբարյան Մինասը, ծանրաձողի քաշը 65 կիլոգրամ, պատրաստում է Մանուկյան Հրաչյան։ Քաշը ընդունված է, պատրաստում է Մանուկյան Հրաչյան։ Ծանրաձողին է մոտենում Մանուկյան Հրաչյան, ծանրաձողի քաշը 77.5 կիլոգրամ, պատրաստում է Ավանեսյան Հովանեսը։ Քաշը ընդունված է, պատրաստում է Ավանեսյան Հովանեսը։ Ծանրաձողին է մոտենում Ավանեսյան Հովանեսը, ծանրաձողի քաշը 87.5 կիլոգրամ, պատրաստում է Եղիան Էրիկը։
Քաշը ընդունված է, պատրաստվում է Եղիան Էրիկը. Ծանրաձողին է մոտենում Եղիան Էրիկը, ծանրաձողի քաշը 100 կիլոգրամ, պատրաստվում է Միրիբյան Սարգիսը. Քաշը ընդունված է, պատրաստում է Միրիբյան Սարգիսը. Ծանրաձողին է մոտենում Միրիբյան Սարգիսը, ծանրաձողի քաշը 105 կիլոգրամ, պատրաստում է Ղարիբյան Գարիկը. Քաշը ընդունված է, պատրաստվում է Ղարիբյան Գարիկը. Ծանրաձողին է մոտենում Ղարիբյան Գարիկը, ծանրաձողի քաշը 105 կիլոգրամ, պատրաստվում է Ազատյան Կարենը. Քաշը ընդունված է, պատրաստում է Ազատյան Կարենը. Ծանրաձողին է մոտենում Ազատյան Կարենը, ծանրաձողի քաշը 107.5 կիլոգրամ, պատրաստվում է Հարությունյան Իգորը.
Քաշը ընդունված է։ Պատրաստում է Արությունյան Իգրը։ Ծանրաձողին է մոտենում Հարությունյան Իգրը, Ծանրաձողի քաշը 110 կիլոգրամ, պատրաստում է Պոլադյան Մարտիրոսը, Քաշը ընդունված է, պատրաստում է Պոլադյան Մարտիրոսը։ Ծանրաձողին է մոտենում Պոլադյան Մարտիրոսը, Ծանրաձողի քաշը 45 կիլոգրամ, պատրաստում է Սաղաթանյան Լայերթը։ Քաշը ընդունված է, պատրաստում է Սաղաթելյան Լայերթը։ Ծանրաձողին է մոտենում Սաղաթելյան Լայերթը, Ծանրաձողի քաշը 65 կիլոգրամ, պատրաստում է Աբրամյան Անդրանիկը։ Մանիտորը չենք տենում։ Քաշը ընդունված է, պատրաստում է Աբրամյան Անդրանիկը։ Ծանրաձողին է մոտենում Աբրամյան Անդրանիկը, Ծանրաձողի քաշը 70 կիլոգրամ, պատրաստում է Ալվարյան Մինասը։
Քաշը ընդունված է, պատրաստվում է Ալբարյան Մինասը։ ԵՌԵՍՆՉՈՐԶԵՏԵՎ 852 պետ համարանշով մեքենայի վարորդը թող մոտենա մեքենային։ Մերսեդես։ Ծանրաձողին է մոտենում Ալբարյան Մինասը, ծանրաձողի քաշը 70 կիլոգրամ, պատրաստում է Մանուկյան Հրաչյան։ Քաշը ընդունված է, պատրաստում է Մանուկյան Հրաչյան։ Ծանրաձողին է մոտենում Մանուկյան Հրաչյան, ծանրաձողի քաշը 82.5 կիլոգրամ, պատրաստում է Ավանեսյան Հովանեսը։ Քաշը ընդունված է, պատրաստում է Ավանեսյան Հովանեսը։ Ծանրաձողին է մոտենում Ավանեսյան Հովանեսը, ծանրաձողի քաշը 90 կիլոգրամ, պատրաստում է Եղիան Էրիկը։ Ծանրաձողին է մոտեցել Ավանեսյան Հովանեսը, ծանրաձողի քաշը 90 կիլոգրամ, պատրաստում է Եղիան Էրիկը։ Քաշը ընդունված է, պատրաստում է Եղիան Էրիկը։
Ծանրաձողին է մոտենում Եղիան Էրիկը, ծանրաձողի քաշը 105 կիլոգրամ, պատրաստվում է Միրաբյան Սարգիսը, Միրիբյան Սարգիս։ Քաշը ընդունված է, պատրաստում է Միրիբյան Սարգիսը։ Քաշը ընդունված է, պատրաստում է Ղարիբյան Գարիկը։ Ծանրաձողին է մոտենում Ղարիբյան Գարիկը, ծանրաձողի քաշը 112.5 կիլոգրամ, պատրաստում է Ազատյան Կարենը։ Քաշը ընդունված է, պատրաստում է Ազատյան Կարենը։ Պատրաստում է Ազատյան Կարենը։ Ծանրաձողին է մոտենում Ազատյան Կարենը, ծանրաձողի քաշը 112.5 կիլոգրամ, պատրաստում է Հարությունյան Իգորը։
Քաշը ընդունված չէ, պատրաստում է Հարությունյան Իգրը։ Ծանրաձողին է մոտենում Հարությունյան Իգրը, ծանրաձողի քաշը 115 կիլոգրամ, պատրաստում է Պոլադյան Մարտիրոսը։ Քաշը ընդունված է, պատրաստում է Պոլադյան Մարտիրոսը։ Ծանրաձողին է մոտենում Պոլադյան Մարտիրոսը, ծանրաձողի քաշը 50 կիլոգրամ, պատրաստում է Սաղաթելյան Լայարդը։ Քաշը ընդունված է, պատրաստվում է Սաղաթելյան Լայարդը, 63 կիլոգրամ, 72 կիլոգրամ, 84 կիլոգրամ և 84 պլուս կիլոգրամ կին մարզիկները անցնեն կշռման։ Ծանրաձողին է մոտենում Սաղաթելյան Լայարդը, ծանրաձողի քաշը 72.5 կիլոգրամ, պատրաստում է Աբրամյան Անդրանիկը։ Քաշը ընդունված չէ, պատրաստում է Աբրամյան Անդրանիկը։
Ծանրաձողին է մոտենում Աբրահամյան Անդրանիկը, ծանրաձողի քաշը 72.5 կիլոգրամ, պատրաստվում է Ալբարյան Մինասը։ Քաշը ընդունված է, պատրաստում է Ալբարյան Մինասը։ Ծանրաձողին է մոտենում Ալբարյան Մինասը, ծանրաձողի քաշը 75 կիլոգրամ, պատրաստվում է Մանուկյան Հրաչյան։ Քաշը ընդունված է, պատրաստում է Մանուկյան Հրաչյան։ Ծանրաձողին է մոտենում Մանուկյան Հրաչյան, ծանրաձողի քաշը 87.5 կիլոգրամ, պատրաստում է Ավանեսյան Հովանեսը։ Քաշը ընդունված է, պատրաստում է Ավանեսյան Հովանեսը։ Ծանրաձողին է մոտենում Ավանեսյան Հովանեսը, ծանրաձողի քաշը 92.5 կիլոգրամ, պատրաստում է Եղիան Էրիկը։ Չէ, գրիչ ունե։
կոֆե եկել եկել ես մի հատ գրիչ տուր։ Գալիս ես ինչ անում։ Չգիտես թե գրիչի սովա։ Ստուլ մի վարկյանով, հեսա կտամ քեզ։ Քաշը ընդունված է, պատրաստում է Եղիան Էրիկը։ Ծանրաձողին է մոտենում Եղիան Էրիկը, ծանրաձողի քաշը 107.5 կիլոգրամ, պատրաստվում է Ազատյան Կարենը։ Քաշը ընդունված է։ Պատրաստում է Ազատյան Կարենը։ Ծանրաձողին է մոտենում Ազատյան Կարենը, ծանրաձողի քաշը 112.5 կիլոգրամ, պատրաստում է Միրիբյան Սարգիսը։ Քաշը ընդունված է, պատրաստում է Միրիբյան Սարգիսը։
Ծանրաձողին է մոտենում Միլիբյան Սարգիսը, Ծանրաձողի քաշը 115 կիլոգրամ, պատրաստում է Ղարիբյան Գարիկը. Քաշը ընդունված է, պատրաստում է Ղարիբյան Գարիկը. Ծանրաձողին է մոտենում Ղարիբյան Գարիկը, պատրաստում է Հարությունյան Իգրը. Քաշը ընդունված չէ, պատրաստում է Հարությունյան Իգրը. Ծանրաձողին է մոտենում Հարությունյան Իգրը, ծանրաձողի քաշը 120 կիլոգրամ։